Դուք ինձի պես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան։ ականի վերջեր, երբ որ կխոսեինք Հայաստանի անկախության և երակույն դրոշի մասին, քմծի ձաղով կհակաճարեին մեզի. Ինչ անկախություն, ինչ երակույն դրոշ, սովետական միության նման հզոր պետությունը ինչպես պիտի թույլ տա, որ այսպեսի քաղապարներ իրագործել, բայց տեսակ ինչերով։ Ես այն պաղտավորներն եմ, որ 1991-ին այդ դարի հրճակման սեպտեմբեր 23-ին իրակահայ ուխտավորներով մոտ 200 հոգի Երևանում էինք։ Երևանի մեջ նշելու անկախությունը և նույն ադեն այդ դարի գործնվեր Մերոնը, որը գոչվեցավ անկախության Մերոն։ 2003-ին շատ ընկերներ, երբ որ ամերիկյան բանակը կրավեց Բաղդադ, մենք որոշեցինք հայրենադարձվել, այսպես դեպի հայրենիք, շատեր ինձին, որ ուր գցկես գերտաս, հիմա Բաղդադ Դուբեի ամիրատներու պես երկիր մբիդելա, իմ ծգտումս չէ ինչ կուզե թողլա, իմ ծգտումս հայրենիքիս մեջ ապրին է, իմ ժողովրդիս մեջ, իմ երկրիս մեջ, իմ յուղովս տողերտամ դապկվիմ։ Ուրեմն հայերեն արագը գսե, մինչև խելոքը մտածե, խենթը դեղ կհասնի։ Ես կորձատրեցի մեր հին ուխտը, այսինքն նկատյուն եմ ես և դիգինս միասին, կորձատրեցինք մեր հին ուխտը և եկանք Հայաստան։ Արմատներով ես միշեցի եմ, իմ մեծ հայրիկս ցեղասպանություն են Մազաբուրց, Մշոտ աշտի Ախլատ Կավարի Թեղուտ գյուղեն, երգար և դանչալից ճանապարհ կտրել է ետք, հասած և հաստատված է Բաղդադ, Իրաք։ Մայրիկիս կողմեն, մեծ հայրիկս Արթինը եղած է Զեյթունցի, իսկ մեծ մայրիկս Պրապիոնը եղած է Բիթլիսցի։ Մորական գոմես ձնողներուն և Մորական գոմես ձնողներենց բդուղները հայրիկս և մայրիկս գամուսնանան Բաղդադ և կունենան երկու զավակ, մեկ Անտրանիկը ես եմ, Վարանդը, իսկ երկրորդ իմ եղբայրս է Վահագը, թե Մշեցիներ և թե Զեյթունցիներ, մեկ պատմության մեջ գիտենք այսօք երկու ժողովուրդներն էլ ինչքան հայրենասեր, գրվող եղած են։ Երևի թե այդ երկու ժողովուրդներու, Մշեցիներու և Զեյթունցիներու բնավորություն իմ մեջս շեշտված է և ես քիչ ավելի ծայրահեղ, այսպես քիձով հայրենասեր եմ, ծայրահեղը պագակիցի մեջ։ Հիշեմ, երբ 5 տարեկան էի, երբ որ ես այսպես ամառային արձակուրդի ժամանակ փուչիկ ունեի շերտավոր քույներով, խաղցած ժամանակ ծագեցավ, սիրտս շատ նեղացած գուլայի, հայրիկս եկավ քորձեն, ասավ դղաս, ինչու գուլաս, սի փուչիկս կնտագս է ծագել, ասավ դղաս, նա իմա ես քեզի այնպեսի պայն պիտի պատրաստեմ այս փուչիկետ, որ մինչև գյանքիդ վերջը պիտի բաշտես և բաշտպանես։ Մայրիկս թերցագուհի էր, ուրեմն վերցուց մգրադը մայրիկես և երեք հավասար շերդեր գդրեց մայրիկիս դվավ սավսոնք երեք իրարու մեկենագար է։ Եվ ինքը որպես արեստավոր կեղեցիկ ծող մսարկեց, կեղեցիկ տելով բադվանտանի վրա, սավ նայր դղաս, ասե մեր տրոշակը, գարմիր,
գաբույտ նարնջակույն գար եր արյունից ձորած երիզ մի գարմիր երգնքից բոգված գդոր մի գաբույտ հասուն հասկերի շող նարնջակույն եւ վեց տարերի խավարի վրա թրոշ երակույն սավասի մինչև գյանքիդ վերջ պիտի բաշտես եւ բաշմանես Hazarin Arutsun Chorsin Amustatsa mi dibar hayrenaser hayuhim het At darinerun minchev 2003 vor yegank anntat misht inzi geser geser yes yete mernim or meche or unzi Hayastan ches veratartsutsat chenk abrats bid ani zem kezi minchev verch Մենք նույն մտածելակերպը շահախված արդեն գործի տրինք 2003-ին եկանք Հայաստան։ Մեկ տարի վերջ գրցանք հաջողցնել, որ իմ ծնողներս են Լուսահոգի հայրիկս եւ մայրիկս եւ իմ եղբայրս մեկ տարի վերջ եկանք եւ գրցանք այդտեղի դունը վաճառելով այստեղ դուն արդեն։ Իրաքում ես սպաղած էի ոսկերչությամբ եւ ոստեղ եկա աշխատեցը։ Բայց մարդ միշտ պիտի ցկտի, միշտ իր մեջ պիտի ունենա կամքը, այդ որ ինքը պիտի գրնա փամը ունել։ Եվ քանի մը կորձեր փոխելով, Պարք Աստուծո այսօր էլ գաշխադիմ հանկային ընկերություն է, մատագարարման բաժինն ենք, շատ կոհեմ իմ կորձընկերներուս եւ շրջապատես։ Եվ ասեմ, որ հայրենիքի մեջ էլ կդա բավականին լավ ընկերներ, որոնք իմ դժվար օրերուս իրոք իմ հետ այդ նեղ օրերուն նեցուկ կանգնեցին։ Կանգնեցին եւ ինձ այսօր ինչպես կսեն հավատ կներշնչեն, որ այս երկրի մեջ ապակա կա, որովհետեւ լավ մարդիկ կան։ Ach John ara çerenger, bader azmi kıspaser. Ach John ara çerenger, bader azmi kıspaser. Այն քան գեղեցի երկեր կան, ասի կումես բաբան է կրած։ Ինձ համար ամենա ճղայնացնող եւ իսկապես զայրացնող խոսքը, որ շատ ադեմ որ ասեմ, երգիրը երգիր չի։ Հիմա մենք փողոքելու շատ բաներ ունենք։ Ես չեմ ուզեր պատկերացնել ամեն ինչ վարդակույն է, մենք ամեն ինչով հանկիստ ենք, չէ։ Բայկարելու համար, շտկելու համար շատ բաներ կան։ Սպյուրքը հայ ընկերներ, որ գուքան նորեն դեղի անդեղի քննադատություններ, որ կքննադատեն։ Ես կզայրանամ, կճղայնանամ, կվիճապանիմ, որ այդպես չէ։ Դուք ուրիշ երկրների ագնոսները հակած եկած եք այստեղի, թուրքչունը այստեղի, հոգեպանությունը գուզեք մեկ օրվա մեջ փոխել, չլար այդպես, այսի մեր երգիրն է, հիմա ով որ չի գրնար, չի դիմանար, թող երթա, իր այս մնալովը, իր այս քննադատելովը ավելի վնաս կհասցնի, որ գճղայնանամ, կսկսիմ վիճապանիլ, դիգինս կսի այլևս ես հետը դեղ մի չերտամ, որովհետև գրիվ գնես, կսեմ այ դիգին ես գրիվ չեմ ուներ, բայց իմ մենտալիտիս է, մի քիչ ճղակ, շուտ ճղայնացող պորպոքով, բայց միշտ դիմացինիս հարկող։ Միշտ պադանիներուն հետ եմ։ Արիտ չեմ պաղցիներ, որ իրենց ներշնչեմ հայրենասիրական ոգին։ Օրինակով, Սունդուկյան թատրոնի մեջ ներգայացում դրվեցավ ոտքի թադարանն է գալիս, Բերջ Զեյթունցյանի։ Ծափարության ժամանակ ես ոգևորված երկեցի Քինիլից ընկեր ջան, քինիլից խմողած Անուշ։ Երբ որ վարը թահլիճը մուտքի գոմ ասանք, հավաքվեցան երդասարտներսին, հոպար, մենք միասին կուզենք երգել այս երգը, Թալատ Փաշան փախավ Բերլին, Տեհլերյանը հասավ Էդին։ Ես սկսա, իրենք էլ ցայնակցեցին ինձի, արդեն ես վերջեն, այսպես որ գսեն, քաշվեցա, սրայի մեջ երդասարտություն էր այդ երգը երգել։ Այդտեղ նորոգվեցավ մեր ուխտը եւ ատի մեծ ու կեղամ փոխարարություններ հերթով լինի մինի գնանք վախտեուշ արարադի գլխին թրոշ պիտի տնենք վախտեուշ հոն երկում էինք գարոդի զգացումով հայրենիքեն հերու այստեղ
երկում ենք բան փոխելու։ Բանչադիրության այդ վար հոգին ավելի կարծես վար բահելու համար, որովհետև արդեն հայրենիքի հողի վրան ենք։ Երջանկության բայեր շատ կլան Հայաստանի մեջ։ Առաջի երջանկությունս, ամենամեծ երջանկությունս, որսի, երբ արդեն եկանք, հաստատվեցանք հայրենի հողի վրա և անսնակիր ստանալս։ Եվ նույն ադեն, երբ գրցանք մեր հայրենիքի հողի վրա մեր սեպական դուլ ունենալ, հույն ունենալ, ասին ձեզ համար մեծ բան է։ Երջանիկ եմ այդ բահերուն, երբ որ գտեսնամ փողոցներում մեջ հարսանիքներ, երջանիկ եմ, երբ որ գտեսնամ եկեղեցիներում մեջ ամեն գիրակի մկրտության արարողությունը կլա, ասիկա շատ ուրախալի բաներ է։ Մեծ նվաճումներ կա մեր երկրի մեջ, լա դրոնական, լա ազգասիրական կետի վրա։ Հայրենիք հասկացողությունը թե ժողովուրդն է, թե հողն է, վերցուր մեկը մույսը չկա։ Եթե ես միդիկամ, ես ունիմ ընկերներ, որ մենք այստեղի հողն ենք կսիրենք, Հայաստանն ենք կսիրենք, ես իրենց գսեմ, եթե միայն կեղեցկության համար է, Հայաստանին ավելի շատ կեղեցիկ վայրեր կան աշխարհի մեջ, իրադեսը լալու համար, կացեք այդտեղ սիրեցեք։ Բայց այստեղն է հայրենիքը, հայրենիքը գերդված է հողի և ժողովրդի փոխհարաբերությամբ, մշակույթն է մեջտեղը, առանց մեկը սիրելու ես ինչպես մույսը գրնամ։ Եվ այս ժողովուրդն է պահած այս հողը, չէ՞, առանց ժողովուրդի հող պահել գլա, չլար, այս շուշտ կսիրեմ, ես այս ժողովուրդի երկրա Բաքուն։ 2006 թվականին ես ստացա քաղաքացիությունը, չեմ մոռնար այդ օրը, որովհետև Հայաստանի Հանրապետության անձնակիր ստանալը սուրբ բան մնե, անձնակիրը ավետարան մնե, գպնորոշե քու հայ լալդ։ Ուրեմն 15 հոգիով ենք, հիշեմ, ուրիշ երկրի քաղաքացիներ ալգային, երթման արարողությունը մեր հայրենիքով, Օվիրի բեդը մեզ նախակայի հրամանը գարտալի հետո մեկ-մեկ հանցնեց անձնակիրերը, շատ դպավորված էի։ Շուտ նա ինքը ինձի գանչեց, նախքան բոլորնից հրաժեշտ արուսավ թուն մի երթար։ Իսի բարոն մնացականյան, բան մգա սխալ, սա ոչ։ Ինձի դարավ ներսը իրեն կրասենյակը, մի հատ մադյան հանեց հուշակրերու։ Սա այստեղ թուն կրե կու զգացումներդ, որովհետև երթման արարողության թուն կո մեջ կու արդահայտությունդ, աչքերդ ես ուրիշ բան իմացա։ Եվ իսկապես մադյանի մեջ գրեցի, որ կյանքիս ամենաերջանիկ օրն է այս, երբ կստանամ այս սուրբ փաստաթուղթը։ Ես հավատքով եմ նայում այս երկրին։ Մենք 22 դարվա անգախ, նորանգախ պետություն ենք։ 22 դարին հազարամյակներու ընթացքին շատ չնչին և գարջ ժամանակահատված մնե։ Անգախություն ձեռք բերելով չի նշանակել, որ մի անգամ են մեր երկիրը դարձնել տրախտ։ Շատ բաներ կա ընելիք, հավատք պետք է, այդ հավատքով մենք կրնանք սարեր շուրջը։ Ես կհավատամ անգախ ազատ Հայաստանի տեսլականով։ Նրա ձեռքի քիրքը թարնամ, ով գարտում է հայերեն, նրա ձեռքի սազը թարնամ, ով երգում է հայերեն։